24 TV-ն շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է հիմնադիր զավակներ նախաձեռնության համահիմնադիր բժիշկ Հայկ Մանասյանը։ Բարև ձեզ, պարոն Մանասյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նիկոլ Փաշինյանը գտնվում է Գերմանիայում, այնտեղ հանդիպում տեղի ունեցավ կանցլերի հետ և նաև գործընկերության ռազմավարական օրակարգի վերաբերյալ համատեղ հռչակագրի տեքստ հրապարակվեց, որտեղ խոսքի ազատությունն էր կարևորություն տրվում, տարբեր այդպես պայմանավորվածություններ կան, նաև Եվրամիության հետ ընդլայնված համագործակցության հետ կապված ևս հանձնառություն։ Կարող ենք ենթադրել, որ Եվրամիության հետ ավելի սերտ հարաբերություններ են փորձում հաստատել, ինչպես իրենք են ասում, ընդլայնված ավելի համագործակցություն, ինչ հեռանկարներ կան։ Եթե չեմ սխալվում, Էրիկ Էրիկսոն անձի հոգեբանության բավականին այսպես մասշտաբային նկարագիր տված հեղինակ, ով ասում էր, մինչև մարդը ինքը իրեն չունենա, ինքը չի կարող իրեն մեկ ուրիշին տալ, մեկ ուրիշի հետ գնալ հասուն հարաբերությունների։ Մասնավորապես խոսքեր, երբ խոսում է ամուսնության մասին, բացատրում է, որ մինչև մարդը ամուսնական գործողության հասնելը պետք է ինքնուրույնության բավականին մեծ աստիճան ունենա։ Այսինքն, մեկ արտահայտությամբ ինքը իրեն պիտի ունենա, մինչև ինքը իրեն չունի, ինքը իրեն ոնց է տալի մեկ ուրիշին կամ մեկ ուրիշին վերցնում պատասխանատվություն կրելու նրա ապագայի համար, նրա հոգսերը հոգալու համար եւ այլն։ Հիմա, եթե Հայաստանի Հանրապետությունը իմ կարծիքով ինքն իրեն չունի, ինքը ինչ հարաբերությունների հետ է գնում, ասենք թե Եվրամիության հետ։ Եվրամիությունը ինքը իրեն ունի, ինքը կայացած պետությունների համագործակցություն է, ի դեպ վեր պետական, քաղաքական միավոր, այսինքն, եթե ի սկզբանե դա սկսել է որպես տնտեսական միավոր, հիմա դա վեր պետական, քաղաքական միավոր է։ Հայաստանը ստեղ իմ կարծիքով իր ներկայացուցիչների դեմքով կամ իմիտացիա է անում, կամ ինչ որ, չգիտեմ, զանգուլակներ է ցույց տալիս, ինչ որ տպավորություն թողնելու համար, հետին մտքերով, համենայն դեպս ոչ ազնիվ։ Հետին նկատի ունեք ընտրություններից առաջ արվող Միգուցե ընտրություններից առաջ, միգուցե արտաքին քաղաքական վերադասավորումներ, միգուցե տարածաշրջանում, ինչու միգուցե, հենց այդպես էլ կա, էլի, տարածաշրջանում ընթանում են մրցակցություն տարբեր ուժային կենտրոնների միջև եւ Հայաստանը այդտեղ ընդամենը որպես այսպես մանրադրամ օգտագործվում է նրանց կողմից, բայց որպեսզի հայ ժողովուրդը իրան շատ այդպես վիրավորված չզգա, կարելի է մի երկու բան այդպես ներկայացնել, ցույց տալ, իբր թե տեսեք, դուք էլ եք ձեզանից բան ներկայացնում, բայց մենք հո գիտենք, մեզնից առանձնակի, առնվազն մենք մեզանից չենք ներկայացնում այնքան, որ մինիմալ մեր սահմանների անվտանգությունը կամ մեր տարածքի անձեռնմխելիությունը այս կամ այն, այդ թվում թշնամական երկրների միջանցքային ախորժակները կարողանանք զսպել։ Եթե դու այսքան բանը չես կարողանում անել, այսինքն դու այսքանով նույնիսկ ինքդ քեզ չունես, դու այդ ում հետ ինչ հարաբերության ես պատրաստվում իբրև թե։ Դե վիզաների ազատականացման մասին է խոսվում, որ հնարավորությունները մեծ են առաջիկայում, ավելի գործուն քայլեր կտեսնենք։ Ազատականացել են եւ, ասենք, ինչ։ Դե դա Ձեզ դա էլ խանգարում է ամեն ծրագրի համար։ Ինչ։ Հաջողություն չի գրանցվում։ Ինձ համար դա զրոյական հաջողություն է։ Ես միգուցե ինչ որ մարդկանց նեղացնեմ կամ իրանց չափ չեմ հասկանում։ Բայց ամեն դեպքում Եվրամիությունը բավական հետաքրքրություն ունի, որովհետև երբ Արարատ Միրզոյանը Բրյուսելում էր, այնտեղից նախ գումարներ բավականին մեծ տրամադրելու մասին էր խոսում։ 500 միլիոն ընդհանուր մեծ ծրագրի հետ էր, քանի տարվա մեջ։ Տարիներ չէր նշված, 15 միլիոնի մասին էր նաև խոսում, եւ հետաքրքիր տարեկան 1 միլիարդ դոլարի պարտք ենք ավելացնում պետության եւ սերունդների վրա։ Քանի միլիարդ դոլարի Ամեն դեպքում հետաքրքրությունների մասին խոսենք, 15 միլիոն տալիս են, որպեսզի ռուսական ազդեցություն նվազի Հայաստանում եւ խոսքի ազատության եւ այլնի այլնի մասին։ Այսինքն որոշակի հետաքրքրություններ ունեն։ Բացի այդ, Ադրբեջանից ասում են, որ պետք է TRIPP-ում Եվրամիությունը ներգրավվածություն ունենա։ Եւ մեղադրում են Հայաստանին, որ իբրև թե եւ Բրյուսել է գնացել Արարատ Միրզոյանը, այս հարցերը չեն ամրագրվել այդ փաստաթղթում։ Հիմա դուք ինչ խնդիր եք տեսնում, ինչ հետաքրքրություններ իրենք ունեն մեր հետ կապված։ Ոչ մի խնդիր էլ չեմ տեսնում, Հերմինե ջան, ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ շատ պայծառ է, ինչպես նկարագրեցիք, ինչպես ասացիք, ահա ամեն ինչ շատ լավ է։ Այ տես, նույնիսկ TRIPP-ը արդեն հորով-մորով են արել, փաստորեն TRIPP-ը ընդունում ենք որպես կայացած իրողություն, հիմա էլ այնտեղ փայատերեր են ի հայտ գալիս, Ամեն ինչ շատ լավ է, եթե այսքան է մեր ժողովրդի հասկացողությունն ու ընկալումը, ապա ինչ ասեմ, հա, բարով վայելեք։ Ինչ ասեմ, այ վիզաների ազատականացումն էր խնդիրը։ Ի դեպ, ովքեր գլուխ ունեն եւ վերլուծելու ունակություն, հիշեցնեմ կամ ուշադրությունը իրանց հրավիրեմ այն հանգամանքի վրա, որ այս վիզաների ազատականացումը որպես տենց մի դարակազմիկ բան ներկայացնելու համար ինչ տեղի ունեցավ հենց Եվրամիության երկրների կողմից։ Սկսեցին բարդացնել վիզաների տրամադրումը։ Այսինքն մի քանի տարի առաջ վիզաների տրամադրումը այնքան բարդ չէր, ինչպես հիմա։ Ու հարցը չի առաջանում, ես ինչի է բարդացել։ Այ մարդ գնում է վիզաների ազատականացման, փոխանակ մի բան էլ գնալով ավելի հեշտացվի, չէ, ավելի դյուրին դառնա վիզա։ Չէ՞ որ գնում ենք դեպի ազատականացում։ Այս ինչի ազատականացումից առաջ, որպեսզի այդ ազատականացումը ներկայացնեն որպես մեծ լավություն, մեծ իրադարձություն։ Ու այն մարդիկ, ովքեր սովորականի պես համենայնպես կարիք ունեին այդ վիզաների եւ այդ վիզաները հեշտությամբ վերցնում էին, այդ մարդիկ որպեսզի այդ տեղը բերեն, թե իրանց ինչ մեծ լավություն է արվել, իրանց ինչ մեծ ընդառաջում է տեղի ունեցել, այ իրանք պետք է մի տարի երկուս լավ այսպես քրտնեն, տառապեն այդ դժվար վիզաների ձեռքը, որպեսզի դա գնահատեն։ Այսօր էլ Հերմինեն այդ հարցը տա, Մանասյան Հայկն էլ բան ու գործը թողած, պատասխանի, թե վիզաների ազատականացումը ինչ մեծ առաջընթաց է մի երկրի համար, որը իր սեփական տարածքների անձեռնմխելիությունը չի կարողանում։ Հիմա դուք կարծում եք Եվրամիությունը որևէ հետաքրքրություններ չունի Հայաստանում։ Եվրամիությունը հետաքրքրություն ունի տարածաշրջանում, որտեղ Հայաստանը իրեն որպես սուվերեն, ինքնագլուխ, ինքնուրույն երկիր առանձնակի հետաքրքիր չէ։ Ոչ մեկ հետաքրքիր չեն։ Այդ մարդիկ միամիտ սրբեր չեն, էլի։ Այդ մարդիկ, դուք մենակ հետև ուշադրություն դարձրեք, ինչպիսի կոռուպցիան բացահայտումներ են արվում եւ ինչ մասշտաբի, ինչ բոյի պետական գործիչներ են ձերբակալվում կամ նախկին պետական գործիչներ։ Վերջերս, չէ, արտգործնախարար, նախկին արտգործնախարար քրեական հետապնդման սկսեց ենթարկվել ինչ-որ կաշառքի եւ զարտուղի գործարքների համար։ Ադրբեջանը 3 միլիարդ դոլարի կարգի, եթե չեմ սխալվում, ուրեմն կաշառք էր տվել մինչև այս Ղարաբաղյան պատերազմը, Ղարաբաղյան հարցը իր օգտին ծառայեցնելու համար։ Ժողովուրդ ջան, գերմանացիներն էին, չէ՞, այդ ադրբեջանական լվացքատուն անվան տակ այդ գործը հետաքննում։ Ժողովուրդ ջան, այդ երկրները այնպես չի, որ տենց սրբերի հավաքածու են, գիշերը չեն քնում, ասում են, տենաս հայերին ոնց մենք օգնենք։ Հայերը, եթե իրենք եւ Հայաստանի քաղաքացիներն առհասարակ, եթե իրենք իրենց օգնելու, իրենք իրենց հարցերը լուծելու ունակություն, գիտելիք, ջանք, ցանկություն չունեն, ոչ ոք չի գալու ձեր հարցերը լուծի։ Ավելին ասեմ, երբ որ այդ հարցերը լուծված չեն ու դրսից մեկը գալիս է իբրև թե մեր հարցերը լուծելու, ես դրանից բավականին զգուշանում եմ։ Անկախ նրանից դա Եվրամիությունն է, Սովետական Միությունն է, Միութենական պետությունն է, Ռուսաստանի Ֆեդերացիան է, ինձ միևնույն է ով է։ Եթե դու գոյություն չունես որպես սուբյեկտ քո տարածաշրջանում, դու չեմ ասում աշխարհում, դու տարածաշրջանում քեզնից չես ներկայացնում մի բան, որ գոնե քո հետ շփվեն, խոսեն հավասարը հավասարի։ Եթե ամեն ամիս լրացուցիչ պայմաններ են քո առաջ դնում քո գոյությունը հանդուրժելու համար, ու դու չես կարողանում այդ պայմաններին դիմագրավես, եւ ստիպված է քո երկրի ղեկավարը այս կամ այն ճռճռան փաթեթավորմամբ ամենատարբեր հակապետական եւ հակաազգային պահանջները քեզ ներկայացնել որպես ձեռքբերում։ Ինչի մասին է խոսքը։ Ես սրանով եմ։ Հիմա Ադրբեջանը ինչու է այդքան անհանգստացած, որ Թրամփում անպայման Եվրամիությունը ներգրավվածություն ունենա, արդեն երկրորդ անգամ նման հայտարարություն են անում։ Ես չգիտեմ, անհանգստացած թե չէ, ինձ միևնույն է ինչ հայտարարություն են անում ու քանի անգամ։ Ես գիտեմ նրանք ինչ են ուզում։ Ես գիտեմ, որ նրանք ուզում են Հայաստանը չեզոքացնեն որպես գործոն տարածաշրջանում եւ Թուրքիա, Ադրբեջան, Միջին Ասիա, այս ամբողջ համագործակցությունը իհարկե ոչ առանց արևմտյան հովանավորների, աջակիցների եւ շահագրգիռ կողմերի մասնակցության ուզում են կյանքի կոչել։ Եվ նրանք դա կյանքի են կոչելու, եթե մենք, ու ոչ թե ստե ծրագիրն է վատ, այդ ծրագիրը մեր գլուխների վրայով է։ Այդ ծրագրում մեզանով կերակրում են հիմնական գործընկերներին՝ Ադրբեջանին եւ Թուրքիային։ Մեզ կերակրում են նրանց։ Նրանք Ադրբեջանն ու Թուրքիան, հենց Արևմուտքը, Եվրամիությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բրիտանիան, միգուցե Ֆրանսիան կամ ասենք Հունաստան այնտեղ ոչ այնքան էս ամեն ինչով ուրախ լինեն, բայց նրանց կարծիքը կամ նրանց ճաշակը, տեսակետը, կարծում եմ, այդքան էլ եղանակ չի ստեղծում եւ բան չի փոխում։ Բայց չեմ ուզում ես ձեր տոնը հարամեմ։ Դուք շարունակեք այդ խրախճանքը։ Ձեր երեխաները հատուցելու են ձեր այսօրվա գործողությունների կամ անգարտության համար։ Դուք դրա համար հատուցելու եք, չեք պլստալու։ Առանձնապես մեծ այսպես գործուն քայլեր չեք տեսնել, չենք տեսնել։ Քայլ կտեսնեմ, եթե Հայաստանը դառնա քաղաքական սուբյեկտ, նրանք ինչ պիտի անեն։ Նրանք ինչ պիտի անեն։ Ինչ պիտի անեն։ Եթե դու դա այստեղ խոսք է գնում պետության, Հայաստանում մենք դիտարկում ենք պետություն, չէ, հայ ժողովուրդը փոքրամասնություն։ Պաշտպանական ոլորտի հետ կապված էր երբ գնացել է Բրյուսել։ Ասեք ինչ պաշտպանություն։ Դե մանրամասները չի ներկայացնում, անվտանգային խնդիրներ։ Ում դեմ է այդ անվտանգությունը, էներգետիկայի բանը, դիվերսիֆիկացիա։ Հերմինե ջան, իրար վրա 80 հատ բան ես ասում։ Հիմա դե ես ասում այն ինչ որ Բրյուսելում պայմանավորվել դրանց վրա, թե սենց ընդհանուր դուք ասեք ընդհանուր, ես էլ ասեմ, ահա, լավ ասեցիք, անուշ լինի, կարագ քմեք։ Ես էլ այդ ասում։ Եթե տենց 20 հատ բան իրար հետևից, ես ձեզ չեմ մեղադրում։ Եթե մենք առանձին դրանց ամեն մեկին չենք անդրադառնալու, դրանք ամեն մեկը առանձին 15 միլիոն դոլար տալիս, եվ 15 միլիոն դոլարը դա ինչ փող է պետության համար Եվրամիության կողմից եկող։ Ռուսաստանի ազդեցությունը այստեղ նվազեցնելու համար։ Հիմա այս հարցով էլ հետաքրքիր չեն կարծում եք իրենց։ Ոչ, 15 միլիոն դոլարը կոպեկներ է, ուղղակի ստեղ ունեն մի քանի իրենց համար այսպես բուծված համապատասխան կարծիքի ձևավորման կամ ազդեցության գործակալներ, որոնց իհարկե պետք է կերակրել, հա, տես 15 միլիոնը հերիք է։ Ստեղի այդ բուծարանը դե այդքանով լավ տեղը տեղին կկշտանա, կշարունակի անել այն ինչ որ անում է։ Երկրին դրան ինչ, դրանից ինչ։ Երկրին դրանից ինչ օգուտ։ Նախընտրական այսպես քարոզարշավի մեջ եք տեսնում այս ամեն ինչը։ Նաև նախընտրական քարոզարշավը, բայց եթե ընտրությունները նույնիսկ ավարտված լիներ, սա չի փոխվելու։ Եվրամիությունը, Արևմուտքը սա արել է մինչև Հայաստանի Հանրապետության գոյությունը, սկիզբը, սա արել է Հայաստանի Հանրապետության հիմնադրումից հետո 1918 թվականին սա արել է սովետների ժամանակ, սա շարունակելվելու է մշտական։ Այդպիսին է մեծ ձաձաների խաղը, պարոնայք եւ տիկնայք։ Եթե դուք էլ եք ուզում լինել պետություն, դուք էլ եք ուզում այս մեծ ձաձաների խաղերի մեջ մասնակցություն ունենաք, ապա դուք էլ պետք է լինեք ձյաձյա կամ ծյոծյա։ Հա, դուք չեք կարա լինեք դեռահաս, կուսակրոն, միամիտ, չգիտեմ, ռոմանտիկ վեպերի վրա ձեր աշխարհայացքն ու պատկերացումը կառուցած, ձեզ չի կարա լինի։ Ուզում եք մտնեք այս տեսակ խաղերի մեջ, ժողովուրդ, թե չեք ուզում։ Համենայն դեպս հանրության ակտիվ շրջանը, շրջանակները ցույց են տալի, որ չեն ուզում։ Հայաստանի Հանրապետության ակտիվ շրջանակներին պետք չի պետություն։ Ժողովրդական այդ զանգվածներին պետք չի պետություն։ Նրանք նույնիսկ չգիտեն պետությունը ինչի հետ են ուտում։ Նրանց պետք չի պետություն։ Նրանց պետք է մեկը լինի, գա իրանց տիրություն անի, իրանց անվտանգությունը ապահովի, իրանք էլ որպես կրոնական կամ, չգիտեմ, գաղափարախոսական, ինքնություն, մշակութային փոքրամասնություն յոլա կգնան, ինչպես ասում է իմաստուն ժողովրդական իմաստությունը, եղունգ ունեն, գլուխը կներեք կքորեն։ Ահա, նրանք դրանով կզբաղվեն։ Այստեղ հասունությունը չի հասել այն մակարդակին, որ մարդիկ սեփական քաղաքականություն ու սեփական պետություն ունենան։ Իսկ այն մարդիկ, ովքեր ունեն այս հասունությունը, այդ մարդիկ էլ կամ ընկճախտի մեջ են, կամ հիասթափված են, կամ հոգնել են բազմաթիվ փորձերից, կամ միգուցե իրանց բախտը պատկերացնում են փորձել այլ երկրներում, որտեղ մի փոքր այլ համակարգեր են, չգիտեմ։ Հիմա երկրի ներսում տեղի ունեցող գործընթացներից խոսենք, որովհետև մինչ դրսում հանդիպումների մեջ է Փաշինյանը, նաև ներսում է ակտիվ գործունեություն ծավալում, եկեղեցու հետ կապված մասնավորապես ամեն կիրակի գնում է պատարագ և դա վերածվում է մեծ իրադարձության, ամբողջ ԿՊ-ն մասնակցում է նրա հետ, բացի այդ դրան նախորդում է ազգային անվտանգության ծառայակիցների աշխատանքը, նրանք մոտենում են հոգևորականներին, ասում են, որ պետք է պատարագի ժամանակ զեղչեք կաթողիկոսի անունը, Փաշինյանն ասում է, այո, ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները գնում և խնդրում են հոգևորականներին։ Սա ինչի մասին է խոսում։ Հիմա էլ նոր առաջարկով է հանդես եկել Փաշինյանը պատարագից առաջ, որպեսզի օրհներգը հնչի եկեղեցում։ Այս մասով ինչ կասեք, կարևոր հանգամանք է սա և ինչ խնդիր է լուծելու։ Իհարկե ճիշտ է ասում, պետք է լինի նաև եկեղեցու նախարարություն, սա իմ օրիգինալ միտքը չի, ես Facebook-ում կարդացի ընկերներից, ու քիչ եմ Facebook-ում լինում, բայց պետք է լինի նաև ուրեմն եկեղեցու նախարարություն, որտեղ իր համավատարիմներից մեկին կդնի նախարար, ինչ ասեմ, պետական օրհներգը կանեն, այնտեղ մեկն էլ գրել էր, էլի Facebook-ից եմ ասում, կարելի է նույնիսկ պատարագից առաջ գովազդ բան անել, տալ, ասենք այնտեղ մի հատ հեռուստաէկրան կարա դրվի, մեծ, բավականին մեծ, ահա այսպիսի հեռուստաէկրան, այդ խորանում, ուրեմն լուսո այդ պատուհանի փոխարեն կարա այսպիսի մի էկրան լինի, որի վրա Մարիամ Աստվածածինը Հիսուս Քրիստոսի, մանուկ Հիսուս Քրիստոսով կլինի սովորական ժամանակ, բայց պահի տակ այսպես կփոխվի, կգրվի այստեղ կարող է լինել ձեր գովազդը։ Առաջի մի 2-3 պատարագին միգուցե գովազդատուներ չլինեն, բայց ինձ թվում է 4-րդ, 5-րդ պատարագներին արդեն հիմնից հետո, չէ, հիմնը կարևոր է։ Հիմնից հետո ամեն մեկը իր, ասենք, ունիտազը, կաֆել մետլախը մեկը մի օր, մեկը բան մի օր բանը երկաթի մշակման արհեստանոց։ Բայց եկեղեցում էկրաններ չկան, որ այդ ամենը։ Դե կարելի է դնել, դժվար բան է։ Եկեղեցում սենց փորձանք ու սենց պատուհաս կար եկեղեցում, որ հիմա է ի հայտ եկել։ Կդնեն էկրանները, համ տեխնոլոգիական առաջընթաց է, դա կարևոր է, չէ՞, մենք գնում ենք դեպի ապագա։ Ուրեմն այն հնամաշ կտավները, այդ որմնանկարները էլ պետք չեն, դրա փոխարեն մի հատ սենց էկրան եք դնում են խորանի վերևը, նույնիսկ կարող եք արդեն մոմը, տեսեք ինչ է, անիմաստ մոմ չվառեք, այնտեղ կոպեկը գցեք, ոնց որ սուրճի ապարատների մեջ են կոպեկը գցում, ու ասենք այնտեղ մոմը էկրանի վրա, ձեր մոմը ի հայտ կգա ու ինչ որ րոպեով կվառվի։ Նոր գաղափարներ եք առաջ քաշում։ Բա իհարկե, բա պետքա բան, եկեղեցին պետքա մաքրագործել, նորոգվի, վերանորոգվի, հա, եվրո վերանորոգվի, սա շատ կարևոր է, արդիականացնենք, եւ այդպես կոպեկը գցում եք, այնտեղ էկրանին ձեր մոմերը կերևան։ Ինչքան շատ կոպեկ գցեք, այնքան մոմերը շատ կլինեն։ Այսպես ձեր գովազդը կարող է լինել այստեղ։ Ուրիշ ժամանակ, եթե ասենք օրինակ հոգևորականը վատառողջ կլինի, կարա Նիկոլ Փաշինյանի օրինակ լայվերը ցույց տան այդ բանում։ Անկյունում այնտեղ թող մնա սրբապատկերը, Մարիամ Աստվածածինը, մանուկ Հիսուսին գրկած կենտրոնում Փաշինյանի լայվերը կլինեն, որ այսպես ցույց է տալի, չգիտես ում հետ անցքնա ցույց տալի, սենց այսենց երբ որ ցույց է տալի, այդի ժամանակ առ ժամանակ կարելի է ցույց տալ։ Ու ինչ ասեմ, բավականին մեծ քայլեր կան, որ պետքա դեռ մտածել դրանց մասին։ Բայց ինչի է այս ամենին գնում Փաշինյանը, ինչ խնդիր է լուծում։ Ասում են, որ այստեղ առանձնապես գաղափարական որևէ բան մի փնտրեք, Փաշինյանը իրականում առաջ է քաշում այնպիսի հարցեր, որպեսզի հոգևորականները ընդդիմանան, բողոք սկսվի, դժգոհությունների ալիք, իրեն դա է պետք այս Հերմինե ջան, այս հարցերին մենք շատ ենք անդրադարձել, այդ թվում Բայց անընդհատ նոր առաջարկներ է հանդես Դե այդ եմ ասում, միանգամից այդ էկրանը դրեք, բոլոր նոր առաջարկները կարելի է այդ էկրանի վրա կյանքի կոչել։ Էլ ամեն անգամ այդպես շփոթմունքի, խառնաշփոթի մեջ չենք հայտնվի։ Էկրանը դնում ենք, կարանք, ասենք, ավելի մի քանի տեղերով էլ էկրանը դնել, էդ էլ է հնարավոր, ինչի՞ չէ։ Միանգամից այդ բոլոր առաջարկները այդ էկրաններից արդեն դուրս կգան, էլի, ինչ ասեմ։ Մինչև որ է հասնելու այս գործողությունները եկեղեցու դեմ, ինչ եք կարծում, մինչև ընտրություններ վերջնական փուլ կմտնի, թե կավարտվի շուտով։ Հոգևորականներ են միանում Փաշինյանին, այսինքն ովքեր որ միացել են եպիսկոպոսները 10 հոգի, այդ 10 հոգին են մի քանի քահանաներ, բայց արդեն իսկ խնդիրներ փաստորեն եկեղեցու ներսում կան։ Մեր, ուզում եմ լուրջ պատասխանեմ, մեր կյանքի գրեթե բոլոր ոլորտներում բավականին լուրջ խնդիրներ կան։ Վերցնես առողջապահությունը, կրթությունը, բանակը, չգիտեմ, շուկան, ամենուր կան լրջագույն խնդիրներ։ Որտեղ էլ բզբզես, խայտառակության հասնող բացահայտումներ կարելի է անել։ Բայց դա ոչ թե նրանից է, որ ինչ որ այդ տեղում կոնկրետ այդ մարդիկ վատն են։ Լրագրությունը այդ թվում, որտեղ էլ որ մի քիչ բզբզես, հիմա եկեղեցին եմ բզբզել, որովհետև այդպես է, կոնտենտը ավելի հետաքրքիր է եկեղեցու հետ կապված, դիմադրությունն ավելի թույլ է, եւ եկեղեցականները, այսպես կոչված նախկինների են վերջին փշրանքներն են, վերջին մնացորդներն են, որոնց պետք է ջախջախել, ըստ իրենց, հա, այս ըստ գործող իշխանությունների, հա, բայց իմ առաջարկը հենց դա է, որ ժողովուրդ ջան, կարող է մենք սկսենք ընդհանրապես ոլորտ առ ոլորտ, անդրադառնանք տիպային խնդիրներին, որովհետև խնդիրները հիմնականում տիպային են, խաբեբաներ են օրինակ։ Ամեն ինչ վերածվել է կեղտոտ բիզնեսի։ Ինչ ա նշանակում կեղտոտ բիզնես։ Ես ձեզ իրական ոչ ֆալշ փող եմ տալիս ինչ որ ապրանք կամ ծառայություն ստանալու համար, դուք ինձ ֆալշ ապրանք կամ ծառայություն եք մատուցում։ Այս կեղտոտ բիզնեսը համատարած ամենուր իրական ուրեմն ներդրում, կեղծ ֆալշ լրատվություն, կեղծ ֆալշ բժշկություն, կեղծ ֆալշ պաշտպանություն, կեղծ ֆալշ իրավապահություն, կեղծ ֆալշ դատական արդարադատություն, կեղծ ֆալշ ապրանքներ, ծառայություններ, համատարած։ Հիմա այս տիպային խնդիրը կարող է մտածենք ոնց ենք լուծում, փոխանակ մտածենք, թե ամեն շաբաթ Նիկոլ Փաշինյանը որտեղ ինչ արեց։ Ժողովուրդ ինչ որ բան արեց, հա։ Այդ խելքին ենք։ Էդ օրինակ ես մի երկու շաբաթ է գրեթե տեղյակ չեմ։ Լսեք, ուրեմն այսպիսի մի հազար ներողություն, որ եթե կվիրավորեմ ինչ որ մարդկանց, ամենայն լրջությամբ եմ ասում, երբեմն այսպես հին բժշկական բառ կար, թույլ տվեք օգտագործել, օգտագործել ոչ բժշկական կոնտեքստում, հիստերիկները ինչքան ուշադրության են արժանում իրենց հիստերիայի նոպայի ժամանակ, այնքան ավելի բուռն ձևով են դրսևորում իրենց այդ նոպաները։ Եվ տենց ուսանողական տարիներից խորհուրդ էին տալ։ Ես ասում եմ, սա մի դիտարկեք որպես բժշկություն, սրա մեջ սարկազմը խնդրում եմ նկատեք, էլի։ Երբ որ ուսանողական տարիներից ասում են նման նոպաների ժամանակ ամենալավը կլինի, որ քիչ ուշադրություն դարձնեք։ Այդ դեպքում այդ հոգեխանգարմունքի մեջ գտնվող անձը ավելի շուտ կսթափվի, քան եթե դուք շարունակեք այդպես ուշադրություն դարձնել։ Փորձեք հələ ուշադրություն մի դարձրեք։ Տեսեք ինչպես է սթափվում ոչ այնքան ադեկվատ վիճակում գտնվող մեր իշխանությունը։ Տեսեք ինչ, դուք հələ ուշադրություն մի դարձրեք։ Էլ չեմ ասում, որ եթե սթափեցնող, ասենք մի սառը ջուր ցողեք երեսին, այդ դեպքում ինչպես Օրինակ, ինչ ջուր պետք է երեսին ցողան։ Մեռոնաջուր, անպայման դա պետք է լինի մեռոնաջուր, այդ եկեղեցական արարողության ժամանակ սառը մեռոնաջուր այսպես ցայում ես երեսին ու կտեսնեք ինքը ոնց է սթափվում։ Ուրեմն ժողովուրդը անտեսում է, Բայց դուք կարծում եք անտեսելով ինչ որ բան է փոխվել, երբ որ Փաշինյան հստակ ռազմավարություն ունի, ազգային անվտանգության ծառայությանն է խառնել այս ամեն ինչին, կանոնագիրք է հրապարակել է, քարտեզը, թե ինչպես պետք է կանոնագիրքը փոխել։ Հա որ սկզբում ասում էի, մենք որպես պետություն չունենք կայացված վիճակ, մենք ինքներս մեզ չունենք։ Էդի խո սիրուն խոսքեր չեն։ Դրա վառ արտահայտությունը այդ ամեն ինչն է, ինչ որ դուք հիմա թվարկում եք։ Հա բա մի դասախոս ունեինք, այսպիսի արտահայտություններ անում էպիդեմիոլոգիայի դասերին, ուրեմն ինչի մասին էր խոսում, որ կարանտին կա, ասենք մի ինչ որ աղեքային ինֆեկցիա է, լուրջ, որ գյուղը կարանտին է, իրավապահները շրջապատեն են, որ ոչ ոք դուրս չգա, ոչ ոք չմտնի, ու ասում է գալիս է մեկը, ասում է լսի, ես Երևան պետք է գնամ, այդ ոստիկանին է ասում, որ այնտեղ հերթապահում է։ Երևան կգնա, ասում մինչև ժամը 8-ը ստեղ կլինեմ արխային։ 8-ը դաշտերի միջով ինքը դուրս է գալի փողոց, որ գնա կարանտինի պահելու այդ անփութություններ նկարագրում դասի ժամանակ մեր դասախոսը, հա, ու այստեղ նկարագրում էր հազար ներողություն էլի այս բառի համար, ասում էր այս Բադրջան երկրում, այդ իրա բառն է, այդ վիճակը նկարագրելու։ Ժողովուրդ ջան, այս Բադրջան երկրում այս Բադրջան իրավիճակն է լինում։ Եթե ինչ որ մեկին ես վիրավորում եմ, ցավակցում եմ իրան, բայց սա իմ համոզմունքն է եւ դիագնոզը։ Ու մինչեւ երկիրը երկիր չդառնա, մինչեւ երկիրը քաղաքական, այն որ գրած է սահմանադրության մեջ, ինքնիշխան, գիտեք ինչ է նշանակում ինքնիշխան։ Նշանակում է դու չես կարա վերպետական քաղաքական միավորի մեջ մտնես, առավել ևս ուրախանաս, որ վերպետական քաղաքական միավորը քեզ ինչ որ իր մոտ է կանչում։ Խոսքս Եվրամիության մասին է, բայց նույնությամբ նաև այդ միութենական պետության մասին է։ Ինքնիշխան երկիրը չի կարա իր ինքնիշխանությունը տա մեկ ուրիշ միավորի, որտեղ ինքը նույնիսկ հիմնադիր չի։ Ասում են այդպես էլ ենք ինքնիշխան լինելու։ Հիմա ինչ է ուզում եք ասել, Եվրամիության անդամներ կլինեն ինքնիշխան չեն։ Իհարկե չեն։ Իհարկե չեն։ Այնտեղ մի քանի ինքնիշխան կա, ովքեր այդ ակումբը հիմնել են։ Ֆրանսիա, Գերմանիա։ Նրանք ինքնիշխան են։ Նրանք կարան գլուխ գովան, բայց նրանք, էդի գիտեք, բանի է նման։ Ֆինանսական պիրամիդաների մասին գիտեք, չէ՞, որ ցանցային, այսպես ով ինչքան կարա քաշում է իրա մոտ, ու ինչքան շատ ես քաշում, այնքան, բայց ովքեր այդ հիմնադիրներն են, այսինքն առաջին այդ քայլը անողներն են, ամենահարուստներն են լինում։ Այն վերջինները վերջում գցվելու են։ Ֆինանսական պիրամիդայի օրինակով, ահա երբ որ դու այնտեղ են վերջում պոչում այնտեղ միացողներից ես, պարզ չի, որ ամենակիչ սուվերենություն եւ այդ քաղաքական համագործակցությունից ամենակիչ օգուտներ դու ես ունենում։ Ներողություն, Շվեյցարիան Հայաստանի չափ չի հասկանում, որ չի մտնում այդ միության մեջ, բայց ի՞նչ է անում։ Տնտեսական համագործակցություն, խնդրեմ, հարց չկա։ Ցանկացած ոլորտի, այդ թվում ռազմական համագործակցություն, խնդրեմ, հարց չկա, բայց քաղաքական սուվերենությունը հանձնել է։ Ո՞վ է ուզում Եվրամիությունից Հայաստանի հետ լավ լինի։ Վրաստանը ոչ մաքսային միությունում կա, ոչ էլ Եվրամիությունում կա։ Հələ մի հատ նայեք իրանց տնտեսական շարժերը։ Երեկ արդեն հայտարարել են, որ բուհը, բարձրագույն ուսումնական հաստատությունը դարձնում են անվճար։ Պետական բուհերը դարձնելու են անվճար։ Մտավ Եվրամիություն դրանից է, թե մաքսային միությունում է դրանից է։ Ոչ։ Առևտրային հարաբերություններ ես ուզում։ Արա, այ ընկեր, հիմա ո՞վ է Եվրոպայից ուզում մեր հետ առևտրային հարաբերություն։ Չափանիշներին պետք է համապատասխան լինենք։ Ինչ չափանիշ։ Հավասար չափանիշները, որ Եվրամիությունը Ներողություն, համապատասխանեցրու, պիտի անպայման կազմում լինես։ Էս լավ, լավ, շատ լավ բան ասեցիք, որովհետև մի քանի խելոքներ, հանճարներ քաղաքական մտքի։ Այսպիսի օրինակ են բերում, այ Եվրամիություն մտնելով մեր ստանդարտները կդառնան Եվրամիության ստանդարտներ։ Ես Եվրոպայում կրթություն չեմ ստացել։ Ես Եվրոպայում չեմ էլ եղել։ Ես Ամերիկայում էլ չեմ եղել։ Բայց ես արդեն մոտ 15 տարուց ավել իմ պրակտիկայում օգտագործում եմ ամերիկյան եւ եվրոպական ապացուցողական բժշկության guideline-ները, այսպես կոչված ստանդարտները։ Դրա համար պետք է ընդամենը մարդը գրագիտություն եւ որոշակի ամբիցիա ունենա, վերցնի կարդա, բաց достուպով դրած է։ Դու կարաս վերցնես կարդաս, ինչպես է այս սիմպտոմը գնահատվում, ախտորոշում դառնում եւ այդ ախտորոշումը ինչպես է բուժվում։ Այդ ձրի բաց հասանելիությամբ դրված է։ Հիմա եթե դուք ուզում եք ստանդարտ փոխեք երկրում, այդ Մանասյան Հայկը եւ ոչ միայն Մանասյան Հայկը, մնացած գաստրոենտերոլոգները, սրտաբանները, ընդհանրապես, հատկապես թերապևտիկ բլոկը առողջապահության, այդ ոնց է, թե այն աստիճան ենք դա օգտագործում, որ նույնիսկ դրանց հայերեն թարգմանությունը ոնց որ դառնում է ոչ այնքան իմաստավոր, որովհետև եթե դա պարբերաբար դրանք թարմանում են այդ ուղեցույցները, դու էլ անգլերենով կարդում ես, տեսնում ես ինչա գրած, այ մարդ, էլի թարգմանես ում համար։ Ով էլ դրանից պիտի օգտվի, էլ անգլերեն գիտի, կարա բացի կարդա, ենթադրենք Ամերիկայում այդ ստանդարտը ոնց է, Եվրոպական ասոցիացիան դրան ոնց է վերաբերվում։ Ասելիքս հետևյալն է, այդ ոնց է մենք բժշկության մեջ առանց Եվրամիության մեջ լինելու կարողանում ենք ապացուցողական բժշկության ստանդարտները կիրառել մեր պրակտիկայում։ Ձեր համար մինչև երկիրը ոտով չտանեք մտցնեք, էդ էլ հարց է 20 տարի հետո եք էդի մտցնելու, թե 15 տարի հետո, թե 30 տարի հետո։ Այսինքն էդ էլ հարց է, հազար ներողություն, էլի Նիսիա բազարը, որ բերել եք մեյդան, դրա տակից ոնց ենք դուրս գալու, ինչի եք այդ 20 տարվա վաղեմության ծրագրերին համար այդքան շահագրգիռ, 15 միլիոնը դից տվել են, էլի։ Այլ իսկ այն Դե այդ մի ծրագրի իսկ այն ծրագրերը, որոնք հենց այսօր կարաս վերցնես, գնա Ֆրանսիայի հետ համագործակցության։ Գնա, ով է քեզ խանգարում։ Հունաստանի հետ գնա համագործակցության, Բրիտանիայի հետ, Գերմանիայի հետ, այ գնա համագործակ, քեզ ով է խանգարում։ Մինչև Եվրամիության չմտնես չի լինի, հա։ Այսինքն, ինչ ասեմ, մինչև չամուստանաք չի լինում ընկերություն անել։ Չի լինում համագործակցել, չի լինում ջանքերը համատեղել։ Լինում է։ Պարզապես այստեղ լրիվ ուրիշ հարցեր են, որոնք մեզ միամիտներից մատուցվում են իբրև, չգիտեմ, ինչ որ գերբնական։ Մի քիչ Եվրոպա ապրող ձեր հարազատներին հարցրեք, ինչպիսին է Եվրոպայում կյանքը, հարաբերությունները, իշխանություններն ինչպիսին են, ինչպիսի խախտումներ, կոռուպցիա եւ այլ եւ այլն է լինում։ Հարցրեք, կտեսնեք։ Թրամփը, որ եկավ այդ բոլոր ֆինանսավորումները փակեց, ինչ մեղադրանքով փակեց։ Ասեց անիմաստ ծախսում են։ Ուրիշ բան հարցնեմ։ Հայաստանում, որ այդ բերում գրանտ բան են բաժանում։ Ինչի՞ է միշտ նույն մարդկանց շրջանակի մեջ այդ գրանտը։ Կարող է, վարկած է, կասկած է։ Կարող է իրար մեջ բան գիտեն։ Կարող է իրար մեջ բան գիտեն։ Դրա համար են միշտ նույն մարդկան։ Նոր մարդ որ բերես, կարող է հավատարիմ չլինի, մեկ է գնա ասի, որ ընդ այսքան չափով ատկատ ա եղել։ Ես ուղղակի կասկած եմ առաջ քաշում։ Այնտեղ մարդը նույնն է, ուզում է Ռուսաստանում, ուզում է Եվրոպայում, մարդը նույնն է։ Ճիշտ է, տարբեր են իրավապահ համակարգի խստությունը, բայց մարդը մնում է նույնը։ Եվ եթե մենք ուզում ենք մարդավարի ապրել, ժողովուրդ, ոչ ոք մեր ձեռը չի բռնե, չի խանգարում։ Եկեք մի օր խելքներս գլուխներս հավաքենք ու այդ մարդավարի ապրենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցում էի հիմնադիր Զավակներ նախաձեռնության համահիմնադիր բժիշկ Հայկ Մանասյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։